ինչ հնարավոր է տնտեսությունը երկիրը աշխարը ինչներում է կարավարությունը անելու առանց Էդմոն Մարուկյանի առաջարկի առանց որևիցե մեկ այլ առաջարկի անումա արելա եւ շարունակելա շարունակելու է անել իսկով ասած որ չունի պարտավորություն ես տենց բան ասացի ներեցեք ես ներողություն եմ խնդրում ես ասացի նման պարտավորություն չկա ես ասում եմ որ պետությունը ինչ հնարավոր է կանի առանց որևիցե մեկի հուշելու եւ հնարավորությունների մաքսիմալ սահմանում ինչպես արվել է մինչեւ այս իրավիճակը հիմա մի հատ այնց իրավիճակա որ երբ որ շատ սահմանափակումներ են մցվում ասում են գիտեք ինչ հիմա բաժնտեսությունը բա այս հարցը բա այն հարցը բա այս մարդիկ քիչ սահմանափակում են մցնում ասում են բա հեսա մարդիկ կմեռնեն հեսա էս կլինի հեսա այն կլինի եզրը շատ բարակ է եւ իշխանությունը գործում է ըստ օրվա ըստ ժամի ըստ իրավիճակի հրամայականի եւ կարծում եմ ոչ թե կարծում եմ այլ վստահ կարող եմ ասել ու պատրաստ եմ յուրաքանչյուրի հետ վիճել այդ հարցի շուրջ որ Հայաստանը այսօր համաշխարհային այս իրավիճակում ամենալավ վիճակում է գտնում եւ ամենաշուտ արձագանքող եւ ամենա քիչ կարելի ասել տուժած երկրներից է կարելի ասել որ օրավարձով աշխատողները գոնե ունենան այդ վստահությունը որ սոված չեն մնա այսինքն եթե այդ խնդիրը լինի իշխանությունը իրենց ձեռք կմեկնի եւ արդյոք խորհրդարանը պատրաստվում է այս հարցը քննարկել հենց մենակ այս հարցը քննարկելու համար հավաքվել ես չգիտեմ նման հարց օրակարգում չկա կոնկրետ հարցի ձևակերպումը ես չգիտեմ դուք որտեղից եք վերցնում ու ինչի պետք է հենց այդ ձևակերպումը մենք քննարկենք անկեղծ ասած չգիտեմ աշխարհի տնտեսությունը ամենայն համանակությամբ փլվելու է եւ մենք հնարավոր է ունենանք աշխարհում իրավիճակ որը որ շատ ավելի վատ լինի քան 2008 թվականի տնտեսական ճգնաժամը որը իր հետևանքը թողեց սա համաշխարհային այսպես ասած կրկրի աղետ է ժանտախտ է տիրում եւ գիտեք ինչն է ինչ որ ասել իսկ օրինակ օրավարձով աշխատողները իսկ օրավարձով տուն բնակարան վարձով տվողները որոնք շատ ու շատ են որոնք բնակարաններ են վերցնում եւ օրավարձով տուրիստների համար տալիս են իսկ այն մարդիկ ովքեր որ շինարարության վրա են աշխատում իսկ իրանք պետք է անենք ամեն ինչ որ մաքսիմալ հարվածը բոլորի համար մեղմացնենք ինչ հնարավոր է Դե հիմա այս պայծառությամբ ունի, որովհետև վերջի 2 տարվա ընթացքում պետությունը, պետության պաշտոնյաները բյուջեից փող չեն գողացել, բյուջեն գերակատարվել է, մարդիկ ավելի պատասխանատու են եղել հասկանալի պատճառներով, որովհետև վստահել են իրենց եւ իրենց պետությանը, ավելի շատ ՀԴՄ կտրոն են խփել, ավելի շատ հարկամուտքագրել ու փառք Աստծո, որ մենք այս առավիրքին եկանք, այդ այսպես ասած բագաժը ունենալով հանդերձ, որովհետև ես պատկերացնում եմ, եթե Հայաստանի Հանրապետության հեղափոխությունը եղած չլիներ կամ մենք այն վիճակումը լինենք, որում 2 տարի առաջ էր, ու սենց արհավիրքի առաջ կանգնենք, մենք ինչ ենք անելու։ Այսօր մենք կրկնում եմ, կարողանում ենք դիմակայել ու փառք Աստծո դեռ բավականին լավ այն 2 տարվա ընթացքի շնորհիվ, որը որ մեր քաղաքացիները պարտաճանաչ կատարեցին եւ եթե մենք շարունակենք կատարել մեր պարտականությունները հավատացեք ավելի սրտացավ մարդ քան մենք այսօր Հայաստանի Հանրապետության չկարող ենք այսօր Էդմոն Մարուկյանը նաեւ ասաց այն որ պետք է տատիկ պապիկները 2 ժամ առավոտյան գնան գնումներ անելու իսկ այդ մարդիկ տատիկ պապիկները ունեն գումար որ գնան այսինքն պետությունը նրանց մասին էլ պետք է հոգա բացի հայտ նշեց նաեւ որ ժամանակին իրենք ասում էին փակեք Իրանի հետ սահմանը ասում է մեզ ձեռ էին առնում այլ առաջարկներ էին կանում մեզ էլի ձեռ էին առնում հիմա տեսանք ինչ իրավիճակ է ինչպես կարծեք Իրանից Հայաստան եկած քաղաքացիներից միայն մեկն է եղել վարակված, նա գտնվել է վերահսկողության տակ եւ Իրանի ճյուղ պայմանական։ Մենք Հայաստանի Հանրապետությունում չունենք։ Կա արտադրամասի ճյուղը, որը որ Իտալիայի ժամանած քաղաքացու աշխատանքի հետևանքով եղը, որը եղել է ոչ պատշաճ վարկագծի հետևանք եւ ունեցել ենք այն իրավիճակը, որ ինքը փաստացի թաքցրել է եւ երկրորդ ճյուղը դա այդ հայտնի նշանադրության, որը նույնպես Իտալիայից եկած բանն է, ճյուղն է եւ կարող եմ ասել հետեւել անընդհատ ասել, որ եկեք սենց անենք, եկեք նենց անենք, ոչ չունենալ ոչ մի պատասխանատվության զգացում եւ չունենալ որևիցե տեղեկատվություն դրա հետևանքով է կարծում եմ, որ ձեռն առնում եւ ձեռն առնում ես չեմ տեսել, որ իմ գործընկերները ձեռք առնեն, բայց քաղաքացիների կողմից եթե պարոն Մարուկյանը արժանացել է ձեռ առնոցի, մի գուցե ամպագորգոր եւ չգիտեմ դեմագոգիկ հայտարարություններ անելուց առաջ մտածի, որ
նման արտահայտությունները կարող են նաև նման արձագանք ունել։ Իսկ ես քաղաքացիների արձագանքի մասով չեմ կարող պատասխանել Պարոն Մարկյան։ Իսկ ծերերի մասով, անորպես։ Ծերերի մասով, ասենք տնտեսական ամբողջ աշխարհում ծերերը ունեն այդ խնդիրները, մենք թոշակները բարձրացրել ենք, թոշակները տանում ենք, հասցնում ենք տուն, որպեսզի մարդիկ չհասնեն, եւ ընդհանուր առմամբ չենք տարանջատում որևիցե մեկին եւ բարձրացնում ենք համ մեծահասակների աշխատավարձները, համ հասարակ մարդկանց մինիմալ աշխատավարձ Եվ այլ, արվում է ամեն ինչ, տարանջատել, ինչ-որ խնդիրներ գտնել, ես անկեղծ ասած ճիշտ չեմ համարում, նման գործելաոճ է։ Հիմա կաներ, ես կարող եմ հիմա նենց բաներ ասել, որ պետք է արագ, չգիտեմ, բոլոր պատուհանները փակել, բոլորին փակել, բայց դրա հետևանքների պատասխանատվությունը պարոն Մարուկյանը չի կրում եւ չի էլ կրելու։ Միայն Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչները չեն, որ ներկայացուցիչներին չէ, որ չի բավարարում ձեռնարկված միջոցառումները, հատկապես սոցիալ-տնտեսական առումով, այլ նաև Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորներին, ինչպես գիտեք, նաև խմբակցության ղեկավարին Գագիկ Ծառուկյանին, ով հանդես էր եկել նաև համապատասխան հայտարարությամբ։ Նախ ինչ կասեք Գագիկ Ծառուկյանի հայտնի հայտարարության վերաբերյալ եւ ինչպես եք վերաբերում ձեր գործընկերների քննադատություններին։ Գագիկ Ծառուկյանը, երբ որ մենք առանձնացնում էինք մարդկանց ծաղկաձորում, ասում էր, ոնց կարելի է մարդկանց առանձնացնել ծաղկաձորում, հիմա մարդ չի գնա։ Ժողովուրդ, ես մի անգամ ասել եմ սրա հետ կապված, ուզում եմ բոլորին նույն եւս մեկ անգամ այս ամենը կրկնել։ Կողքից ուղակի խորհուրդներ տալը, ասել, որ ճիշտը սենց անելը, ճիշտը նենց անելը շատ հեշտ է, եւ նույնիսկ տարբեր երկրների ղեկավարներ բերել եմ այդ օրինակ, Անգլիայի վարչապետը, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ, տարբեր իրավիճակների զարգացումների ընթացքում տարբեր մեկնաբանություններ են անում։ Այսօր կա փաստ, ինձ հետաքրքիր չի, թե ինչ է ասում այս մի ընդդիմախոսը, այն մի ընդդիմախոսը, որովհետև ես ունեմ փաստ, փաստը առ այն, որ Հայաստանը այսօր չունի դատարկ սննդի խանութներ։ Փաստ է, որ Հայաստանում ամբողջ ինֆորմացիան տրամադրվում է։ Փաստ է, որ Հայաստանը մաքսիմալ վերահսկում է։ Փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունում մենք դեռ շատ ծայրահեղ դեպքեր չունենք, եւ փաստ է այն թվերը, որ մենք ունենք, եւ թե ինչ են կարելի է միշտ կողքից կարող է ամեն մեկը մի բան ասել։ Այսինքն քննադատության ընթանում ինչպես է վերաբերվում։ Լավ, նորմալ եմ։ Գիտեք ինչ, Կաշին քերթելով բյուջեն լցնում ասում։ Որովից է մեկը կաշի քերթելով բյուջե չի լցնում, մարդիկ դուրս են եկել սև դաշտից, իրանք իրենց վճարներ անում են, տարբեր տասնյակ, չէ, ասենք 100-ին հասնող ծրագրեր կան տարբեր բիզնեսների համար, տարբեր բիզնեսների համար օգնելու եւ աջակցելու համար։ Եվ ես մի քիչ առաջ խոսեցի նաև, թե ինչի հաշվին ենք մենք կարողանում այսօր գումարներ ներդնել այս իրավիճակի մեջ, նաև այն երկու տարվա արդյունքների շնորհիվ, գերակատարումների շնորհիվ, վերջին երամսյակ մենք կրկին գերակատարել ենք, նույնիսկ այս երամսյակը գերակատարել ենք, ու չգիտեմ, հարկեր վճարելը, ասել կաշի քերթել, ներողություն եմ խնդրում, բայց երևի այն մարդը, որ այդպես բան ասի, ճիշտ չի պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավիճակը, օրենքի առաջ հավասար լինելը եւ հարկեր վճարելու պարտականությունը, որը ենթադրում եմ, որ որոշ մարդկանց համար միշտ չի, որ Հայաստանում եղել է նման իրավիճակ, եղել են արտոնյալներ, որոնք հարկեր չեն վճարել, դրա դիմաց չգիտեմ, ինչ որ մարդկանց միգուցե բնակարաններ են նվիրել, միգուցե ինչ որ զարդեր են նվիրել կամ չգիտեմ ինչեր են ստացել դրա դիմաց, միգուցե, այ իրանց համար այո, պետք է քերթվի եւ պետք է բերեն բյուջե, վճարեն բոլոր այն գումարները, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներինն են եւ որոնք ուղղվելու են նման իրավիճակներում Հայաստանի Հանրապետությունում պարենային ապրանքների պակաս չլինելուն, հիվանդանոցները վերակառուցելու եւ նախապատրաստելու նման ճգնաժամային իրավիճակների։ Ես ուզում եմ հասկանալ եւ մի բան ֆիքսել։ Արդյոք ակնհայտ չէ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը, փառք ասո, կրկնում եմ, որ շատ ուրախ եմ այդ փաստով, ես կարծում եմ բոլորս ենք ուրախ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը ամենալավ ձևով է դիմակայում աշխարհի մակարդակով, ժողովուրդ, Ռուսաստանի հերոստանգերությունները, հերոստանգերությունը միասեք, տեսեք, թե միջին Ասիայի մեր հարևան երկրների քաղաքացիները Մոսկվայի օթանավակայանում ինչպես են քնում եւ իրենց երկրները իրենց չեն տեղափոխում։ Տեսեք, թե
ինչ վիճակում են գտնվում եվրոպական երկրները, եւ հիմա խոսում ենք պարոն Մարոյանը ասում է, որ Իրանի սահմանաշուտ պետք է փակեք, որ այդ մի մարդուն մենք Իրանից չունենանք։ Կարելի է միշտ ամեն ինչ ասել։ Պարոն Սիմոնյան, պետք է ի վերջո ընդհանուր առմամբ բիզնեսն ունենա իր սոցիալական պատասխանատվությունը, այսինքն ամեն դեպքում վճարեն աշխատակիցներին, թե ընդհանուր առմամբ պետք է պետությունը հոգա այս պահին այդ խնդիրները։ Տեսեք, պետությունը անելու ամեն ինչ ամեն ինչ անելու է, որ հնարավորինս հեշտացնի բոլորի, որտեղ հարված ստանալու են բոլորը, ու ստանում են բոլորը, թե բիզնեսն է ստանում։ Մենք տասնյակ հազարավոր անհատ ձեռներեցներ ունենք, տարբեր բնակավ, տուրիզմը, խայտարակ վիճակով, հյուրանոցները, ռեստորանները, որոնք վարձ են վճարում, որոնք հասարակ քաղաքացի, որը կոմունալ վճար է վճարում, մենք պետք է բոլորին մաքսիմալ օգնենք ու անելու ենք ու անում ենք մաքսիմալ հնարավորության սահմաններում։ Միևնույն ժամանակ պետք է մի կարևոր բան հասկանանք, մենք չգիտենք սա ինչքան է տևելու ժողովուրդ, մենք պետք է դա գիտակցենք, սա կարող է տևի շատ երկար, պետք է պատրաստ լինենք, սա, չգիտեմ, պատերազմին հավասար մի բան է, եւ այսօր մենք գտնվում ենք այդ դրության մեջ, մենք պետք է մտածենք, որ մեր ռեսուրսները օգտագործենք այնպես, որպեսզի մենք կարողանանք մաքսիմալ երկար դիմակայենք։ Իհարկե հասկանալի է, որ տարեց մարդկանց պետք է օգնել, իհարկե հասկանալի է, որ, չգիտեմ, բիզնեսին պետք է օգնել, իսկ այն գործարաններ, ովքեր այս հնարավորություն ունենան, իրենք էլ պետք է իրենց քայլերն անեն։ Դե ես տեսնում եմ պատասխանատվության առումով։ Դե տեսեք, օրինակ մենք էլ ունենք գործարաններ, որոնք այս օրերին ինչ որ գումարներ են նվիրաբերում, որի համար շնորհակալ եմ, ու ես նորմալ եմ համարում դա։ Ինչպես նաև մենք ունենք բանկեր, որոնք ինչ որ քայլեր են անում, եւ կենտրոնական բանկը դա վերահսկում է, կոչ եմ անում առավել շատ այդ քայլերը անել հենց կոնկրետ բանկային համակարգին, հասկանալով բանկային համակարգի ամբողջ ծանրաբեռնվածությունը, այնուամենայնիվ ինձ որպես պատգամավոր դիմում են եւ ասում են, որ զանգում են քաղաքացիներին, հաղորդագրություններ են ուղարկում եւ մաքսիմալ արագ միջև վերջերս համենայն դեպս փորձում են գումարներ հավաքագրել, դա էլ է հասկանալի, բայց մեր բանկային համակարգի ներկայացուցիչները ամենից հանդերձ պետք է հասկանան նաեւ իրավիճակը։